Վլադիմիր Մարտիրոսյան, քաղաքագետ։ Քաղաքականացվեք և քաղաքականացրեք, որ ապաքաղաքականությունը և կենցաղայինությունը չհաղթի ձեզ։ Թե Գյումրին և թե Վաղարշապատը ապացուցում են, որ քաղաքական Փաշինյանը այլևս կախված է ապաքաղաքականացված քարոզարշավ իրականացնող և Փաշինյանից գոնե ընտրարշավում չափավոր դիստանցավորվող Սարիկից և Արգիշտիից։ Ոչ Գյումրի և ոչ էլ Վաղարշապատ Փաշինյանը չգնաց ընտրարշավի, որ այդ կոնստրուկցիան չքանդի իրենով և չվնասի նրանց։ Էդ հիմա է հաղթանակն իրենով անում ու կեղծում իրեն։ Խորքում այլևս Սարիկներից ու Արգիշտիներից է կախված Փաշինյանը և ոչ հակառակը, թե ինչ ձայներ կբերեն ապաքաղաքականացվածները անձամբ Փաշինյանին քաղաքական ընտրության ժամանակ կերևա, բայց վստահաբար ոչ այսքան։ Քաղաքականացրեք և քաղաքականացեք։ Դադարեք անվստահություն ու հուսահատություն սերմանել։ Ոչ առաջին և ոչ էլ վերջին պարտությունն է։ Մինչ մեկ հաղթանակ, պարտությունները տասնյակով են լինում և թրծում։ Մաթեմատիկա, մեթոդներ ու մոդելներ, հանրային քաղաքական ակտորները լավ կանեն մեկ րոպե մտածեն, թե իրենք իրենց առաջարկածի մեջ ինչ ՕԳԳ ունեն։ Էս մարաթոնի մեջ արագ մտածներին խորհուրդ կտամ զսպեն իրենց արագ շնչահեղձ լինելու, թևաթափ լինելու, հուսահատ լինելու սեթևեթանքը։ Հիասթափությունն ու կոտրվելը ամենահեշտ բանն է, իսկ խելքի ու համառության համադրությունը դժվարը։ Հետգրություն։ Հայ մարդը գերակայելու է ՔՊ քաղաքացուն։ Держать строй։